Ադրբեջանական ժողովուրդը շատ էր սիրում Հեյդար Ալիևին, հավատում էր նրան, աջակցում էր նրան, իսկ նա իր կյանքը նվիրել էր իր ժողովրդին և բոլոր ժամանակներում արժանապատվությամբ էր ծառայել նրան։ Այս մասին ադրբեջանական ժողովրդի համազգային առաջնորդ Հեյդար Ալիևի ծննդյան 96-ամյակին և Հեյդար Ալիևի հիմնադրամի 15-ամյակին նվիրված հանդիսավոր առարողությանը իր ելույթում ասել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Նախագահ Իլհամ Ալիևը նշել է, որ այս ժամանակահատվածում Ադրբեջանը մեծ հաջողությունների է հասել և քաղաքական և տնտեսական ոլորտներում և միջազգային ասպարեզում։ Ադրբեջանը մի շարք խոշոր էներգետիկ և տրանսպորտային նախագծեր է իրականացրել։ Երկիրը վերածվել է միջազգային միջոցառումների հարթակի։ Այսօր Ադրբեջանը մեծ խոսքի տեր է։ Սակայն չպետք է բավարարվել այս նվաճումներով։ Պետության ղեկավարը անդրադարձել է նաև Ղարաբաղյան հարցին։ Նա նշել է, որ մի շարք միջազգային կազմակերպություններ, այդ թվում ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովը, Իսլամական համագործակցության կազմակերպությունը, Չմիավորման շարժումը և մյուս կազմակերպությունները հայ-ադրբեջանական հակամարտության հետ կապված արդարության վրա հիմնված մեր դիրքորոշումը պաշտպանող որոշումներ ու բանաձևեր են ընդունել։ Դա մեր մեծ դիվանագիտական և քաղաքական հաջողությունն է։ Հակամարտության հետ կապված մեր սկզբունքային դիրքորոշումը մնում է անփոփոխ։ Լեռնային Ղարաբաղը պատմական ադրբեջանական հող է։ Այսօր ողջ աշխարհը Լեռնային Ղարաբաղը ճանաչում է որպես Ադրբեջանի անբաժանելի մաս։ Ոչ մի երկիր չի ճանաչում և վստահ եմ, որ չի ճանաչի ինքնահռչակ վարչակարգը։ Մեր դիրքորոշումը կայանում է նրանում, որ այս հակամարտությունը իր լուծումը պետք է գտնի միջազգային իրավունքի նորմերի և սկզբունքների հիման վրա։ Մեր երկրի տարածքային ամբողջականության շրջանակներում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերի Հելսինկյան եզրափակիչ ակտի հիման վրա։ Սա միակ ճանապարհն է, մենք գնում ենք և կգնանք այս ճանապարհով, նշել է Իլհամ Ալիևը։ Պետության ղեկավարը հայտնել է, որ մենք միևնույն ժամանակ ավելացնում ենք նաև մեր բանակի հզորությունը։ Այսօր Ադրբեջանը միջազգային վարկանիշների համաձայն բանակային ներուժի առումով համաշխարհային մասշտաբով գտնվում է 50 երկրների շարքում։ Այսուհետ ևս կշարունակվեն մեր բանակի զարգացման, նրան նյութատեխնիկական բազայի ամրապնդման և ժամանակակից տեխնիկայով հագեցման համար անհրաժեշտ քայլերը, ասել է Ադրբեջանի նախագահը։ Իլհամ Ալիևը բարձր է գնահատել նաև 15-ամյակը լրացած Հեյդար Ալիևի հիմնադրամի գործունեությունը։ Նա հայտնել է, որ այս տարիների ընթացքում հիմնադրամը մեծ աշխատանք է կատարել մշակույթի, արվեստի, գիտության և այլ ոլորտներում։